Բարև ձեզ, այժմ մեկնում եմ Ժնև, որտեղ տեղի է ունենալու IPU 151-րդ համաժողովը, ուր Հայաստանի Հանրապետությունը իր պատվիրակությունով նույնպես մասնակցություն է ունենալու, բայց ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ ամսի 21-ին նախատեսված է նաև իմ և Ադրբեջանի գործընկերոջ հանդիպումը տիկին Գաֆարովայի։ Ասեմ, որ տիկին Գաֆարովայի հետ վաղուց չենք հանդիպել և կարծում եմ, որ ստեղծված իրավիճակում հանդիպումը շատ կարևոր է, որովհետև մեր երկու երկրների հանրությունների միջև վստահության վերականգնման հարց կա, որը որ պառլամենտականները թերևս ամենալավ կերպով կարող են լուծել։ Հուսամ հանդիպումը լավ կանցնի, հանդիպումը նախաձեռնվել է IPU գլխավոր քարտուղարի կողմից, ինչը շատ ողջունելի է և շնորհակալություն եմ հայտնում իրեն դրա համար։ Ես էլ կփորձեմ ձեզ տեղյակ պահել զարգացումների վերաբերյալ։